հաջող ակ, պտտեք անսահմանապակ, կտա տարբեր մրցանակ, վիվարո։ Պարոն Ավշամյան, նախ նորեկ վերադարձել դիվանանից, համապատասխան կներկայացնեք, թե ինչ ծրագրեր եք իրականացրել և արդյոք արդյոք կարողանաք դիվանանահայերին օգնելու այլ ծրագրեր լինելու են թե ոչ։ Այո, Լիբանանից վերադարձել եմ շուրջ երկու շաբաթ առաջ, երկու այսինքն նախաձեռնություն էր դա։ Առաջինը Լիբանանի հայ կրթական հաստատություններին դրամական աջակցություն ցուցաբերելն էր, և հիմնադրամը դեռևս պայթյունից երկու օր հետո անմիջապես նախաձեռնեց դրամահավաք արշավ հենց կոնկրետ Լիբանանում, Լիբանանահայության ուղղված։ Հավաքվեց մոտավորապես $418,000, և դրանից $300,000-ը փոխանցվեց Միացյալ Հանձնաժողովին, որը ստեղծվել է Կաթողիկոսարանի հովանավորության ներքո, և այդ հանձնաժողովում ներգրաված են բոլոր հանրամանությունների ներկայացուցիչները, բոլոր քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչները, ինչպես նաև բարեսիրական կազմակերպություններ, և նաև մեզ աջակցեց ընդհանրապես այս գործընթացում Լիբանանում Հայաստանի դեսպանությունը և դեսպանը պարոն Աթաբեկյանը, և խորհրդատվությունների արդյունքում որոշեցինք, որ այդ գումարը կտրամադրվի 2021 թվականների ուսումնական տարում առաջին երամսյակի ընթացքում ուսուցիչների աշխատավարձների վճարմանը։ Միևնույն ժամանակ նաև COVID-19 դրամահավաքից ունեինք որոշակի գումար ավելացած, չծախսված, և այդ գումարից $70,000 որոշեցինք ուղղել նաև Սիրահայությանը, և Դամասկոսում Հայաստանի Հանրապետության դեսպանին փոխանցեցինք $70,000, և այդ 70-ից 40-ը որոշեցինք, որ կուվի կորոնավիրուսի, որտեղ այնտեղ հիմա համաճարակը ուղղակի շատ վատ իրավիճակ է ստեղծել, հատկապես հայության համար, և որոշեցինք, որ այդ գումարը հենց Ինիշյան հիմնադրամի հետ համատեղ, և նաև մեր դեսպանության, ինչպես նաև Հալեպում հյուպատոսության Միացյալ ջանքերով կուղվի Սիրահայության բժշկական ծառայությունների կորոնավիրուսի բուժման նպատակներով, այսինքն թե հիվանդանոցային ծախսերի փակման առումով, և թե նաև տնային պայմաններում բուժման համար, և դրանից նաև իսկ մնացել 30,000-ը որոշեցինք փոխանցել որպես ֆինանսական աջակցություն այնտեղի դպրոցների ուսուցիչներին և անձնակազմին, և մոտավորապես հաշվարկ ունենք, որ 1.5 անգամ իրենց աշխատավարձի, ամսական աշխատավարձի 1.5 անգամվա չափով իրենք կպարգևատրվեն, ուղղակի ֆինանսական աջակցություն կստանան, և ինչ-որ կերպ ուղղակի կամուքի իրենց ծախսերը, որովհետև այնտեղ էլ սիրական դրամը ահավոր ընկել է, և ուսուցիչների աշխատավարձները իրենք ինչպես և Լիբանանում ստանում են իրենց երկրի դրամով, և բացարձակ գնողունակություն չունի այդ գումարը։ Ուստի կարծում ենք բավական մեծ աջակցություն էր այս ամենը Սիրիայում և Լիբանանում մեր կրթական հաստատությունների պահպանման առումով։ Պարոն Ավշամյան, նոր ծրագրեր լինելու են արդյոք լիբանանահայերին աջակցելու, շատ են լիբանանահայերը, որոնք նաև գալիս են Հայաստան մշտական բնակության, հիմա սա արդեն Լեռնային Ղարաբաղում է տպավորվել, այս մասով հիմնադրամը նրանց աջակցելու ավելիք ունի թե ոչ։ Այս պահին Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը ամբողջովին ներգրաված է այդ գործընթացում, և ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ինքը բավական մեծ աշխատանք է տանում այդ ուղղությամբ, և քանի որ մեծածավալ չի ներհոսքը, ուստի կառավարելի է, այսպես ասած, այդ ամենը, և ինչպես գիտեք, նաև Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը մի նախագիծ է մշակել, որի մասին իրենք նաև հայտարարեցին, որ թե ինչպես պետք է փորձեն աջակցել Հայաստան եկած լիբանանահայերին, և ես կարծեմ այդ ծրագիրը ունիվերսալ նաև կարող է լինել, որովհետև մենք չգիտենք, թե վաղը որ կետում աշխարհի ինչպիսի խնդիրներ կլինեն, և մեր հայրենակիցները, կապ չունի դա Լիբանանից է, Սիրիայից է, թե որևէ այլ երկրից է, եթե փորձում են գալ Հայաստանում հաստատվել, նրանք կարող են այդ ուղղակի օգտվել այդ փաթեթներից, ծրագրային փաթեթներից,
եւ փորձել հաստատվել Հայաստանը։ Հիմնադրամի առումով կարծում եմ, որ մենք կարող ենք ավելի ինչ որ առանձնահատուկ չփակված, այսպես ասած, փաթեթներ ունենալ, այսինքն այն ամենը, ինչ որ պետությունը, կառավարությունը չի ներառում այդ փաթեթներում, հիմնադրամը հնարավոր է ուղղակի կողքից աջակցի այդ ամենին, առայժմ այդքանով, որովհետև նաև այնպես չի, որ մեծ հոսք է հիմա դեպի Հայաստան լիբանանահայերի, եւ այնպես չի, որ մի քիչ ջենդերի իրավիճակը ավելի հանդարտվել է, չնայած նորից ինչպես տեսակ Լիբանանի հարավում պայթյուն տեղի ունեցավ, բայց իրավիճակը երկրորդ անգամ, երբ որ այնտեղ եղավ, վերջերս ավելի տարբեր էր, քան պայթյունից անմիջապես հետո։ Այո, եւ նաեւ այնտեղի հայությունը սովոր է այդ պայթյուններին, պատերազմներին, եւ սովոր են նաեւ ռումբերի տակ, այսպես ասած, ապրելու, որտեղ 2006 թվականն էլ կարճատև պատերազմ տեղ ունեցավ այնտեղ Իսրայելը, երբ որ ռմբակոծեց Լիբանանը, բայց կան տարբեր, այսպես ասած, մտածողություններ, մի մասը ուզում է ընդհանրապես արդեն հոգնել է ուղղակի այդ հատկապես սոցիալական եւ տնտեսական ծանր իրավիճակից Լիբանանի, որոնք ուզում են, ցանկություն ունեն գալու Հայաստան կամ մեկ այլ տեղ աշխարհում, մարդիկ կան, որոնք շատ հաստատակամ են եւ ուզում են այնտեղ մնալ եւ ապրել, որովհետեւ Լիբանանում հայությունը միայն ցեղասպանության հետևանքով չի, որ հաստատվել այնտեղ, դարերի խորքից եկող համայնք ունենք այնտեղ, որը ուղղակի մեծացել, համալրվել է հատկապես ցեղասպանությունից հետո։ Պարոն Աշամյան, գանք այս տարվա աչքա ծրագրերին, հատկապես ամեն տարի նոյեմբերին է եղել Հայաստան մարաթոն, այս մասով քայլեր իրականացնում են, թե ոչ, հաշվառելով, որ քիչ չէին դրամահավաքները տարբեր, հա, խնդիրների հետ կապված լիբանանահայություն, COVID եւ այլն, այս տարի լինելու է Հայաստան մարաթոն, թե ոչ։ Այո, լինելու է, եւ Հայաստան մարաթոնի օրը նախ խորհրդանշական է, ինքը նոյեմբերի վերջին 5-7-ին է, այսպես ասած Thanksgiving-ի օրն է։ Այո, ամփոփող է ինքը, եւ ինքը շատ սիմվոլիկ նշանակություն ունի համայն հայության համար, ոչ միայն հիմնադրամի, այլև համայն հայության համար, եւ արտահայտում է համայն հայության միավորման կամքը, եւ նաեւ արտահայտում է հիմնադրամի այդ ցանցայնության ամբողջ գաղափարը։ Թեմայի առումով նպատակը բնական է միշտ Հայաստան Արցախ լինելու է, որովհետև հիմնադրամի գործունեության որոշակի մասը նաև Արցախին է միտված եղել դեռևս հիմնադրման օրվանից, եւ շատ ունիվերսալ թեմա ունենք, այսինքն նպատակ ունենք, դա սահմանային համայնքների ամրապնդումն է, եւ ինքը ուղղակի Տավուշին նվիրված այդ դրամավակ արշավի ավելի լայնամասշտաբ ուղղակի ձևաչափն է լինելու, այսինքն իր մեջ ներառելու է մի քանի կոմպոնենտներ, այն է առողջապահական համակարգի ամրապնդում սահմանային համայնքներում, եւ Արցախը նաեւ ինքը ամբողջովին սահմանային է, եւ դրա համար չենք ուզում տարանջատել Արցախ եւ Հայաստան, ինքը իր մեջ ներառված է թե ջրի խնդիրների լուծումը, որտեվ թե Հայաստանում եւ թե Արցախում խմելու եւ ոռոգման ջրի լուրջ խնդիր կա, եւ հատկապես Տավուշի դեպքերը ցույց տվեցին, վերհանեցին նաեւ հենց այդ խնդիրը, եւ հիմա մենք Տավուշում մի քանի ծրագրեր ենք իրականացնում այդ առումով, ոչ միայն մենք, այլ բազմաթիվ այլ կազմակերպություններ, ինչպես նաեւ կառավարությունը։ Մյուսը դա վերականգնվող էներգիայի ծրագիրն է, որը մենք շատ հաջողությամբ իրականացնում ենք, արդեն 2 տարի է, և համայնքային նշանակության շենքերի վրա ուղղակի արևային ֆոտովոլտային կայաններ ենք տնում, և դրանով ուղղակի օգնում ենք տվյալ համայնքին, կրճատում ենք տվյալ համայնքի ծախսերը էլեկտրաէներգիայի առումով, և այդ գումարները, որոնք իրենց բյուջեներում կան դրված էլեկտրաէներգիայի համար, կարող են օգտագործվել համայնքի զարգացման այլ նպատակների համար։ Մյուսը դա ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտն է, և հիմա քննարկում ենք բարձր տեխնոլոգիաների նախարարության հետ, թե ինչպիսի ծրագրեր կարող ենք իրականացնել հենց այդ առումով, որպեսզի
ինտերնետը ուղղակի նույն հասանելիությունը ունենա սահմանամերձ սահմանային համայնքներում, ինչպես որ մենք դա ունենք Երևանում։ Եվ ոչ, կարծում եմ, որ թե Հայաստան եւ թե Արցախ, որովհետեւ Արցախում էլ նույն խնդիրները կան եւ ավելի շատ են, քան Հայաստանում իմիջիայլոց, եւ մենք չենք կարող ուղղակի Արցախը համտեսել, եւ ասացի, որ Արցախը իր ամբողջությամբ հենց սահմանային մեծ տարածք է, որովհետեւ ամենաերկար սահմանը, այսպես ասած, Ադրբեջանի հետ, հենց Արցախը ունի, ոչ թե Հայաստանը։ Եվ մնացած մանրամասները իհարկե հետագայում կքննարկվեն, կհասկանանք, թե որտեղ ինչ գումարներ պետք է ուղղվեն։ Նաև ուզում ենք անպայման այս մոզաիկայի մեջ, այսպես ասած, ներառել նաև Լիբանանահայության մի կոմպոնենտ, այսինքն ոչ միայն Լիբանանահայության, այսինքն այլև բոլոր մեր այն հայրենակիցների, ովքեր կյանքի բերումով գալիս են Հայաստան ապրելու, միգուցե փորձենք հենց իրենց, բայց սահմանային համայնք այս ծիրի մեջ ուղղակի փորձենք իրենց օգտակար լինել նաև այդ առումով, նաև սահմանային այս նպատակի մեջ, որ ձևակերպեցի մի քանի ուղություններ, կլինի նաև փոքր բիզնեսի զարգացումը, որովհետև հիմնադրամը, օրինակ, ջերմոցների կառուցման և համայնքների և ակտիվ են քաղաքացիներին, ովքեր ուզում են զբաղվել ջերմոցային տնտեսությամբ, մեծ փորձ ունի, 100-ից ավել ջերմոցներ ենք մենք այս տարիների ընթացքում հանձնել, և կարծում եմ, որ սա շատ լավ ուղղություն է թե Հայաստանում և թե Արցախում, համայնքներում գործազրկության նաև հարցը լուծելու, և նաև բազմաթիվ ընտանիքների, խոսքը գնում է հարյուրավոր, հազարավոր ջերմոցների մասին, ուղղակի այդ ընտանիքներն հնարավորություն տալ սեփական փոքր բիզնեսը ունենալու, ոչ միայն այսինքն օգտվելու իրենց ջերմոցի արտադրանքից, այլ նաև վաճառելու այդ ապրանքը և որոշակի գումարներ ստեղծելու ընտանեկան բյուջեում։ Եվ ասացին նաև Լիբանանահայության առումով, և ոչ միայն, դրա մեջ կարող են նաև սիրահայերը իհարկե մտնել, ովքեր հիմա Հայաստանում են, և այն սիրահայերը, որոնք կցանկանան գալ և բնակվել Հայաստանում, մի փաթեթ կարելի է ստեղծել, թե կրթաթոշակների առումով, թե ուղղակի եթե իրենք որոշեն գնան սահմանային համայնքներում ապրեն, կարող ենք հնարավորություններ քննարկել տարբեր բանկերի հետ, որպեսզի այսինքն վարկեր տրամադրվեն իրենց բիզնեսները սկսելու համար, և այլն, և այլն։ Այսինքն այս տարվա հեռուստամարաթոնի թեման, որը իհարկե պետք է դեռ մեր հոգաբարձությունների խորհուրդը հաստատի, թեման լինելու է Հայաստանի և Արցախի սահմանային համայնքների ամրապնդումը և հզորացումը։ Պարոն Ավշանյան, հաշվառնելով կորոնավիրուսի ընդհանրապես ամբողջ աշխարհին հաստրած վնասը, ինչ ակնկալիքներ կան այս տարի, հատկապես այն առումով, որ մի քանի դրամահավաք արդեն կազմակերպել եք և քիչ չի եղել աջակցություն, մտահոգություն չկա, որ բուն հեռուստամարաթոնին հնարավոր է այդքան մեծ աջակցություն չլինի։ Ես միշտ խուսափում եմ կանխատեսումներ անել հեռուստամարաթոնի դրամական հոսքերի առումով, որովհետև նայած ինչպես կներկայացնենք մեր աշխարհին և մեր հայրենակիցներին հեռուստամարաթոնի նպատակները, նայած ինչպիսի բովանդակություն կտանք այդ ամենին, դրանից շատ բան է կախված, իհարկե COVID-19-ի հետ կապված խնդիրներ կան ամբողջ աշխարհում, և բայց ասեմ ձեզ, որ հենց COVID-19-ի նվիրված դրամահավաք արշավի շրջանակում մենք $800,000 գումար հավաքագրեցինք մի քանի ամսվա ընթացքում, ինչը բացարձակ չենք սպասում, որտեղ նպատակ ենք դել 200,000 հավաքել, մտածելով, որ լուրջ ճգնաժամ է աշխարհում, տնտեսական, և մեր հայրենակիցները նույն COVID-ի պայմաններում են ապրում ամբողջ աշխարհում, ինչպես Հայաստանում, բայց բավական լուրջ գումար հավաքագրեցինք, նույնը Տավուշի պարագայում եղավ, 300,000-ից ավել գումար հավաքագրեցինք, նույնը նաև Լիբանանի պարագայում եղավ, և ես կարծում եմ, որ մեր սահմանների, սահմանային համայնքների ամրապնդման նպատակը, գործընթացը համայն հայության, այսինքն նաև հոգացության առարկան է, և թեման այնպիսին է, որ բոլորը հայնասիրական մղումներով, նաև Հայաստանի Հանրապետությունը, մեր պետականությունը ամրապնդելու առումով իրենց ներդրումը կունենան։